Տաղավարում է Արցախի նախկին արտգործնախարար Արման Մելիքյանը, անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք։ Քիչ առաջ նախորդ հյուրիս հետ զրույց են ուղղությամբ գնաց, որ իրականում եկան եզրակացության, որ պատային է իրավիճակը Արցախի իլաչի միջանցքի հետ կապված, որովհետև Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստի ժամանակ հայտարարում է, որ մենք առաջարկել ենք ադրբեջանական կողմին, որ ադրբեջանական կողմի իր զորքը հետ քաշի եւ այդ հատվածում տեղակայի սահմանապահ զորքեր, ինչպես մենք ենք տեղակայելու։ Բայց Լաչինի միջանցքում սահմանապահ զորքեր տեղակայելու իմաստը ո՞րն է, եթե չկա անցակետ եւ նման տրամադրվածությունն էլ չկա։ Այն տեղերում են սահմանապահ զորքերը որոշակի գործառույթ իրականացնում, որտեղ պիտի գործի անցակետ։ Արդյոք սա արդեն նշանակում է, որ հայկական կողմը համակերպվել է իրավիճակի հետ եւ ադրբեջանական պնդումները, ճնշումները, որ պետք է լինի անցակետ, արդեն իրականություն։ Դժվար է ասել իրականությունը ինչպիսին է, որովհետեւ սա իհարկե առաջարկ է, որը կարող է Ադրբեջանի կողմից ընդունվել, կարող չէ ընդունվել։ Մենք պետք է հասկանանք, որ Ադրբեջանը իր օրակարգը ունի, եթե Հայաստանի իշխանությունները մտածում են, որ միգուցե զորքերը սահմանապահներով փոխարինելու դեպքում Ադրբեջանը կնվազեցնի լարման աստիճանը, ես դրան ճիշտ ասած մեծ հավատ չեմ ընդայում այս մոտեցմանը։ Բոլոր դեպքերում միգուցե Հայաստանը, Հայաստանի գործող իշխանությունները կառուցողական մոտեցում են փորձում դրսևորել Ադրբեջանի նկատմամբ, այսպես բարյացակամություն ցուցաբերելով, բայց իմ կարծիքով իրավիճակը ընդհակառակ աստիճանաբար լարվում է եւ այդ լարումը կարծում եմ կխորանա։ Եթե օրինակ ճիշտ են ինձ ասած այն տեղեկությունները, որ այսօր Հադրութում նստած են Ադրբեջանի հատուկ ջոկատայինները, Թուրքիայի հատուկ ջոկատայինները, Իսրայելի հատուկ ջոկատայինները, ապա սա շատ հստակ ազդանշան է, որ իրականում տարածաշրջանը նախապատրաստում են նոր հակամարտության, իսկ դատելով նրանց, թե ինչ կազմով են այդ ուժերը գտնվում Արցախի Հանրապետության Ադրբեջանի կողմից զավթված տարածքում, ենթադրել է տալիս, որ հենց այս տարածքը Ադրբեջան, Արցախ, Հայաստան, Նախճեվան եւ Իրան, այս տարածքը կարող է դառնալ նոր կոնֆլիկտացին գոտի, եւ եթե այդ կոնֆլիկտը սկսվի, այն կարծում եմ կունենա ավելի տևական բնույթ, 44-օրյա պատերազմի ընթացքը չի ունենա եւ ավելի մեծ ընդգրկմամբ կլինի, այսինքն պատերազմող կողմերը ավելի շատ կլինեն։ Այսինքն մենք պետք է սրան ուշադրենք։ Տարածաշրջանային պատերազմ, այսինքն, եթե ոչ ավելի գլոբալ։ Դա կարող է դառնալ, այո, ավելի գլոբալ իր մասշտաբով եւ հետևանքների տեսանկյունից ավելի գլոբալ երևույթ։ Այս պահին ես այսքանով կսահմանափակվեմ։ Կա որևէ երկիր, որ շահագրգռված է նման զարգացմամբ տարածաշրջանում։ Կա Թուրքիա, որ շատ է ուզում պատերազմ տարածաշրջանում, կամ Իրան, կամ Ռուսաստան, կամ Իսրայել, չնայած Իսրայելը այստեղ չի կարող է ուզենալ պատերազմ։ Տեսեք, ախր պատերազմը նպատակ չէ, պատերազմը միջոց է։ Այսինքն պատերազմի միջոցով կան պետություններ, որոնք արդեն իսկ որոշակի ձեռքբերումներ ունեն իրենց նպատակները իրագործելու ճանապարհին, այդ նպատակների իրականացումը կարծում եմ իրենց համար տեղավորվում է 35-40 տարվա շրջանակում ժամանակային, այդ ճանապարհի մի մասը անցած է, ինչպես ասենք արաբական գառնամբ ընդգրկված է տարածքը, այնուհետև Արցախը որպես միջանկյալ փուլ, Վրաստանի պատերազմը 2008 թվականի, այժմ ուկրաինական պատերազմը, դրանք բոլորը մեծ պրոցեսի բաղադրյալներն են։ Այժմ նախապատրաստվում է, ես կարծում եմ, որ հենց գործընթացի շարունակությունը, պատերազմական շարունակությունը նաև մեր տարածաշրջանում, որի թիրախը կարող է լինել Իրանը։ Սրա համար կան նպատակներ։ Իրանը իհարկե ևս հասկանում է ինչ է կատարվում եւ փորձելու է սրան հակազդել։
Կարծեմ են ձեր տաղավարում ամիսների առաջ ասացի, որ Իրանը ընտրություն ունի, կամ սպասելու է մինչև իրեն փորձեն վնասել իշխանապողություն իրականացնել ներսից, կամ արձագանքելով հասունացող արտաքին ուրեմն սպառնալիքներին, ինքը նախաձեռնի համապատասխան կանխարգելիչ գործողություններ այն ուղություններով, որտեղից սպառնալիքները բխում են, այդ թվում Ադրբեջանի տարածքը, եւ դատելով նրանից, որ Ադրբեջանի պաշտոնատար անձինք վերջերս Իսրայելի իրենց գործընկերների հետ միասին հստակ հակաիրանական հայտարարություններով են հանդես եկել, այն տպավորությունն է, որ Ադրբեջանը հատուկ սադրում է Իրանին հարված հասցնելու, Իրանը պատերազմի մեջ ներքաշելու համար, հավանաբար ունենալով անհրաժեշտ աջակցությունը, ելնելով նրանից, որ եթե ադրբեջանական ճակատում պատերազմ սկսվի Իրանի նախաձեռնությամբ եւ մասնակցությամբ, ապա այլ ճակատներից Իրանին հարվածներ կհասցնեն այլ պետություններ։ Այսինքն սա տարբերակ է, եւ այս համատեքստում շատ կարեւոր կլինի դիտարկել առաջին հերթին Ռուսաստանի պահվածքը, որտեւ Ռուսաստանի պահվածքից անմիջապես երևա Իրանի կողքին է, թե Իրանի հակառակորդներին է աջակցում իր մեղմ ասենք չեզոքությամբ։ Երկրորդ գործոնը դա անշուշտ Չինաստանն է, եւ Չին-Իրանական հարաբերությունները ենթադրել են տալիս, որ նրանց ռազմավարական համագործակցությունը բազմաբնույթ է, եւ եթե նման վտանգ ու սպառնալիք առաջանա Իրանի համար, ապա Չինաստանը պետք է որ համապատասխան ուրեմն աջակցությունը ցուցաբերի։ Իսկ սա նշանակում է, որ այս լոկալ հակամարտությունը վերածվում է ավելի գլոբալ հակամարտության, այդ թվում նաեւ միգուցե Չինաստանի մասնակցությամբ, ինչը միանգամայն նոր փուլի կհանգեցնի հենց գլոբալ աշխարհակաղակական գործընթացի զարգացման տեսանկյունից։ Վատից ավելի վատ սցենարներ են քննարկում ցավալիորեն, որովհետև մի բանը մենք մեր դառն ենք քաշում Արցախում, Լաչինի միջանցքում եւ Հայաստանում, մի բանը պարզվում է Պեկինից սկսած, թեպետ չինական լրատվամիջոցներում ահագին լուրեր հայտնվեցին հարավ-կովկասյան զարգացումների հետ կապված, եւ դրամաբանական է եւ տարօրինակ չէ, որ Չինաստանը ուշադրություն է դարձում այս տարածաշրջանի հաշվի առնելու իր միջին միջանցքի հայտնի ուղղությունը։ Ինչևէ, բայց ամեն դեպքում գանք մեր միջանցքին, եթե դեմ չեք, Ադրբեջանի գործողություններով եւ Ադրբեջանի պաշտոնատար անձանց հայտարարություններով Բաքվի բռնապետը ինքնին հայտարարում է նախ միջանցքի անպետքության մասին, մեղադրում է ԵԱՀԿ Մինսկի խմբի անդամ երկրներին, մեղադրում է հայկական կողմին, թե իբրև ԵԱՀԿ Մինսկի համանախագահ երկրները հույսեր են տվել Հայաստանին, որ Լաչինի միջանցքը ինչ-որ առանձին մի միավոր է, որը չի գտնվում Լաչինի շրջանում, ինչպես ասում են ադրբեջանցիները։ Արդյոք հիմա Բաքվի թիվ 1 նպատակը կարգավիճակը վերացնելն է, եւ նախ մեր ռուսադիտողներին բացատրենք նախ եւ առաջ, ինչ է Լաչինի միջանցքի կարգավիճակը որպես այդպեսին, եւ որքանով է այն կարեւոր Արցախի սուբյեկտայինության համար։ Մեծ հաշվով հերթական անգամ ընդգծեմ, քանի որ Բերձոր Լաչինը անցել է Ադրբեջանի վերահսկողության տակ, մարդասիրական ճանապարհը, որ գործել է մինչև վերջին շրջափակումը, դժվար է կոչել Լաչինի միջանցք։ Դա մարդասիրական ճանապարհ է, որը իր մարդասիրական բնույթը ունի, կամ կարգավիճակ կարելի է վերագրել Արցախի եւ Հայաստանի Հանրապետության միջև ընկած այդ հատվածի հետ կապված։ Այսինքն այդ հատվածն է միջանցքը, ոչ թե Շուշիից մինչև Գորիս հատվածը, կամ Շուշիից մինչև Տեղ, կամ Ստեփանակերտից, այլ կոնկրետ այն կետից, որը հանդիսանում է Հայաստանի Հանրապետության սահմանը, մինչև այն կետը առնվազն, որը ընկալվում էր որպես Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահման։ Ինչու եմ դա ասում, որտեվ երբ որ քննարկվում էին կարգավորման տարբերակները, Լաչինի միջանցքը որպես մարդասիրական ճանապարհ դիտարկվում էր
բոլոր բանակցությունների ընթացքում եւ այդ միջանցքը իրականում կարգավիճակ այդպես էլ չի ստացել։ Այսինքն ինքը անձեռն մխելի չէ։ Այսինքն այն դիտարկվում է որպես մարդասիրական միջանցք եւ այդ հենց այդ նկատառմամբ էլ ներառված է ուրեմն նոյեմբերի 9-ի երրակողմ հայտարարության մեջ, բայց ըստ էության դրա կարգավիճակը որպես մարդասիրական միջանցք առ այսօր փաստաթղթավորված չի եղել բացառությամբ իմ նշած այդ հայտարարության կողմերի համաձայնություն դրա շուրջ որպես այդպեսին չի եղել։ Նոյեմբերի 9-ի համաձայնությունը շատ որոշակի պարտավորություններ է դնում, բայց հաշվի առնելով այն, որ Լաչինն էլ այս ընթացքում անցավ ադրբեջանական վերահսկողության տակ, այս նոր ճանապարհը ադրբեջանցիներին հնարավորություն է ընձեռում մանիպուլացնել խնդիրը։ Այդ մասին էլ նախկինում եւս բազմից ասվել է, բայց ցավոք սրտի ունենք այն, ինչ ունենք, եւ մեծ հաշվով, երբ հանձնում էին Բերձորը եւ ճանապարհը ամրանը, իհարկե պետք է աչքի առաջ ունենային, որ ձմռանը կլինի շրջափակում, եւ այս նոր ճանապարհը որպես մարդասիրական միջանցք Լաչինի անվան կոչելը այսօր մեղմ ասած անհետեցություն է։ Հենց դրա մասին է խոսքը գնում, որովհետև քիչ առաջ եթերից ընդամենը ռոպեներ առաջ տեղեկատվություն տարածեց Հայաստանի Հանրապետության ազգային ապատանության ծառայությունը, հայտարարելով, որ ես մեջբերեմ, եթե դեմ չեք, ասվում է, որ հայկական կողմի հաշվարկներով 5 այդպիսի կետ կա, որոշ տեղերում ադրբեջանական կողմը, չսպասելով նախապես պայմանավորված ճշգրտումներին, սկսել է դիրքավորվել եւ իրականացնել ինժեներական աշխատանքներ։ Հայկական կողմի հաշվարկներով 5 այդպիսի կետ կա, որտեղ ադրբեջանական կողմը սահմանից 100-300 մետր ավելի առաջ է տեղակայվել։ Այժմ պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ երկու կողմերի քարտեզագիրները ճշգրտեն իրավիճակը։ Արդյոք մենք օրը ցերեկով տեսնում ենք նոր տարածքների օկուպացիա Հայաստանի Հանրապետության, եթե ազգային ապատանության ծառայությունն է հայտարարում, որ այդ տարածքներում առաջ են եկել, տպարություն է ստացվում, այդ տարածքում որևէ մեկը կանգնած չի եղել, որ կարողանա զսպել։ Արդյոք սա նշանակում է, որ միջանցքի կարգավիճակը չքվում է, Ալիևի հայտարարությունները եւս հաշվի առնելով, որ չկա որոշակի կարգավիճակ, ինչպես դուք նշեցիք, որտեղ այդ 5 կիլոմետրը, որտեղ այդ 5 կիլոմետրի երկու ծայրերը, որտեղ են բնագծերը, որտեղ պետք է կանգնած լինեն, եւ արդյոք այս կարգավիճակը վերացնելով չի վերանում առհասարակ Արցախի հարցը։ Արցախի հարցը չի վերանում, թեև Արցախը վտանգված է։ Բոլոր դեպքերում Արցախի խնդիրը առանձին լուծում չի ունենալու Ադրբեջանի համար, այն կլուծվի, լուծում կստանա տարածաշրջանային գործընթացների ընդհանուր համատեքստում։ Եվ եթե Բաքուն կարծում է, որ Արցախի հանդեպ ագրեսիվ գործողություններ ծավալելով իր համար դրական արդյունքի կհասնի, ապա խորապես սխալվում է։ Այդպես չէ, եւ խնդիրը միայն այն չէ, որ Արցախը ինքը դիմադրություն ցույց կտա կամ Հայաստանը կփորձի դրան միջամտել, խնդիրն այն է, որ ընդհանուր զարգացումների դրամաբանությունն է այնպիսին, որ Արցախի նկատմամբ ագրեսիվ գործողությունները կհանդիսանան այն ձկանը, որը ազատ կարծակի կոնֆլիկտի զսպանակը տարածաշրջանում ընդհանուր առմամբ։ Եվ սա իհարկե հենց առաջին հերթին անձամբ Ալիևի համար է վտանգավոր, բայց ես կարծում եմ, նա արդեն իսկ որոշակի պարտավորություններ ստանձնել է, սպասարկում է արտաքին շահեր, այև դրանից ետ կանգնել չի կարողանա, բայց այն արդյունքը, որը ինքը կարող է ակնկալել անձամբ իր համար, ես կարծում եմ, նա չի ստանա։ Երբ խոսում ենք օրինակ Իրանի ներգրավվածության կամ հավանական ներգրավվածության մասին, արդյոք խոսքը վերաբերում է նաև Արցախի ուղղությամբ գործողություններին, թե խոսքում է բացառապես Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքների մասին։ Դե այստեղ երևի թե հնարավոր չի լինի մեկը մյուսից զատել, որտեվ բռնության էսկալացիան ամեն ինչ կխառնի իրար, եւ այնտեղ զանազանել որտեղ է Հայաստանի տարածքը, որտեղ է Արցախը, որտեղ է Ադրբեջանը, շատ դժվար կլինի։
եւ ընդհանուր առմամբ այս ամբողջ լարվածության աճը հենց նրան է միտված, որ խառնվի ամեն ինչ։ Այստեղ մենք պետք է իսկապես պատրաստ լինենք ապահովելու եւ կազմակերպելու սեփական պաշտպանությունը եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետության տարածքում եւ հարակից տարածքներում, որտեղ եթե ցակեն ռազմական գործողություններ, ապա այստեղ չի լինելու անձեռնմխելի սահման եւ մենք սա եւս պետք է գիտակցենք։ Եվ որոշակյորեն գալով եզրահանգման, Թուրքիայի մասնակցությունը այդ գործընթացներում ինչպիսին է։ Ժամանակին մենք եւս եթերում ահագին խոսել ենք այն մասին, որ երկրաշարժից հետո Էրդողանի հեղինակությունը սկսեց կտրուկ անկում ապրել, առհասարակ բռնապետերը ինչ են անում, երբ որ հեղինակության անկում են ունենում, մի փոքրիկ հաղթական պատերազմ են կազմակերպում, ներկայացնելով դա մի մեծ խոշոր ձեռքբերում։ Արդյոք այստեղ Անկարան եւս Բաքվի, որտեղ Ջեյմ Բարիամովն է, Իլհամ Ալիևը մեկ ամսվա ընթացքում երկու անգամ եղավ Անկարայում, հանդիպեց իր գործընկերոջը, հետո Բայրամովը գնաց, բազմաթիվ զանգեր եղան Բաքու, Անկարա, արդյոք Արցախը կարող է օգտագործվել հենց այդ փոքր հաղթական պատերազմի թատերաբեմ դարձնելու հետագայում Էրդողանի նախընտրական քարոզարշավում որոշակի եւս մի հավելում ես չեմ կարծում, որ Էրդողանը դրա կարիքը կունենա, եւ երևի թե Էրդողանը նաեւ միայնակ չէ, որ որոշումներ է կայացնում, եւ նա այդ որոշումները չի կայացնում Ալիևի հետ միասին, այսինքն նրանք հավասարազոր գործընկերներ չեն։ Բոլոր դեպքերում Թուրքիան գլոբալ գործընթացների համատեքստում կարևոր դեր է խաղալու, եւ այդ դերը փոփոխական է լինելու, այն ինչ մենք տեսել ենք առ այսօր, օրինակ ռուս-թուրքական հարաբերությունների համատեքստում, երբ Թուրքիան Ռուսաստանի համար քեզոք եւ բարեկամ գործընկերոջ դիրք էր ձեռք բերել, մեծ հաշվով ես կարծում եմ, որ Արցախյան պատերազմը եւ Թուրքիայի մասնակցությունը դրան Ադրբեջանի հետ միասին որոշակի այսպիսի փոխանակում էր իրենից ներկայացնում, այսինքն Թուրքիան իր լոյալությունը Ռուսաստանին այդ միջոցով փոխանակում էր Ռուսաստանի Ուկրաինայում սկսած գործողությունների նկատմամբ իր վերաբերմունքի այսպես լոյալությամբ, բայց ես կարծում եմ, որ շուտով Թուրքիայի վերաբերմունքը Ռուսաստանի նկատմամբ փոխվելու է, ավելի ճիշտ Ռուսաստանի շահերը այլ տարածաշրջաններում ստիպված է լինելու Թուրքիան անտեսել, ոտնահարել, եւ սա ընդհանուր գլոբալ գործընթացի եւ տրամաբանությունն է եւ նպատակներից մեկն է միջանկյալում։ Ուստի մենք պետք է տեսնենք, արդյոք Ռուսաստանը դրան դիմադրելու փորձեր կանի, թե իր չեզոքությամբ կաջակցի, եւ դա կսկսվի հենց Իրանի հանդեպ Ռուսաստանի վերաբերմունքի բացահայտմամբ։ Այսինքն, եթե Ռուսաստանը աջակցի Իրանին, ուրեմն դիմակայելու է Թուրքիային, եւ հարավային Կովկասում կարող է ձևավորվել ռազմաքաղաքական նոր իրավիճակ, երբ նախորդ պատերազմում հաղթողները այժմ կհայտնվեն ավելի բարդ պայմաններում, եւ դա վերաբերվում է նաեւ Թուրքիային, առաջին հերթին նաեւ Ալիևին, ընդ որում դա կսպառնա նաեւ իշխանապողությամբ հենց Ադրբեջանի տարածքում։ Բայց այստեղ մենք պետք է հասկանանք, որ երբ Ռուսաստանը համաձայնեց այսպես հեռու մնալ Արցախյան պատերազմից, նա իհարկե ավելի լայն եւ ընդգրկուն թուրքական գործողությունների վերաբերյալ վերլուծություններ ունեցել, այսինքն այստեղ 50-50 է, կարող են աջակցել Թուրքիային, կարող են աջակցել Իրանին, դա կախված է նրանից, թե ռազմավարական տեսանկյունից առաջիկա 10-15 տարիների համար Մոսկվան իր համար ինչպիսի դերակատարում է նախատեսում։ Եվ վերջում մենք եկեք անկեղծ լինենք եւ տեսնենք, որ Ուկրաինայում պատերազմը իրականում վնասեց գլոբալ առումով Եվրամիությանը եւ Չինաստանին։ Մեզ իհարկե ամիջական հարվածը հասա, բայց սա այն գինն էր, որ ստացան Թուրքերն ու Ադրբեջանը իրենց լոյալության դիմաց
այսպես ասած, բայց արդյոք Ռուսաստանը կշարունակի այդ գիծը, թե ոչ, մենք կարծում եմ առաջիկա ամիսների ընթացքում կտեսնենք։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եկաք, շնորհակալ եմ նաև այս կարևոր մեկնաբանությունների համար, մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել էի Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարար Արման Մելիքյանին, մնացեք մեր եթերում, շուտով կապենք հաստատելու Նյու Յորք։